Ապրիլի 29-ին Հայաստան ժամանած ադրբեջանական պատվիրակության ղեկավար, Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆաևը ցանկություն էր հայտնել, որպեսզի անպայման այցելի Տավուշի մարզի Նոյեմբերյանի տարածաշրջանի Ջուջևան բնակավայր։ Սակայն վերջինս այդպես էլ չի գնացել հայրենի ծննդավայր։ Շահին Մուստաֆաևի ուսուցչուհին Անուշ Ալեքսանյանը, ով դասավանդել է ոչ միայն Շահինին, այլ նաև նրա երեք քույրերին, վստահ է։ Նախկին ոսկե մեդալակիր Շահենը այլևս նախկին Շահենը չէ։ Ես իրեն նամակ եմ գրել, չուղարկված նամակ, որ գար պետք է հանձնեի իրեն, եթե նա կարդար, վստահ եմ, կփոշմաներ, որ թուրք է ծնվել։ Նա չպետք է մոռանար իր մանկությունը, ես նրան մի բան կհարցնեի, ոնց կարողացար, Շահեն, հուզմունքը զսպելով ասաց Ադրբեջանի փոխվարչապետի ուսուցչուհին՝ տիկին Ալեքսանյանը։ Բարդ հարց է։ Բարդ այնքանով, որ ես նրան իմ դասավանդելու ընթացքում տեսել եմ որպես լավ երեխա, սովորող երեխա, նույնիսկ իմ ժողովրդի կենսագրությամբ հետաքրքրվող եւ նրա ցավերով ապրող աշակերտ։ Այդպես է եղել ինքը։ Բայց հիմա փաստորեն այդ նա չի։ Հիմա նա չի։ Հա, այսինքն վստահ եք, որ նրան նախկին Շահենին չէիք տեսնի, եթե անգամ հանդիպեիք։ Ճիշտն ասած, ես մի նամակ եմ գրել, չուղարկված նամակ։ Եթե հանդիպեի, ես իրեն կտայի եւ կփոշմաներ, որ թուրք ա ծնվել։ Դա ե՞րբ էիք գրել, տիկին Ալեքսանյան ջան։ Էս ընթացքում ուղղակի։ Երբ որ արդեն ինքը իր հայրենիքում էր։ Իսկ հիշեցրել եք նրան նրա մանկությունը, հա, երևի դպրոցական տարիները, հա։ Լավ չլսեցի։ Նամակում նկատի ունեմ, երևի հիշեցրել եք նրա դպրոցական տարիները, մանկությունը, հա։ Բովանդակությունը։ Ոչ։ Այն ինչ որ ապրեցինք մենք, այս ամբողջ ընթացքում էլի, այս 30 տարում։ Իսկ տիկին Ալեքսանյան, որտեղից ձեզ համոզմունք, որ նա այլևս նախկինը չի եւ ցավոք այլևս ձեր եթե հանդիպեիք, այլևս ձեր նախկին աշակերտին չէիք հանդիպի։ Որովհետև նա, որովհետև ինչ ասեմ, որովհետև թուրք ա։ Որովհետև թուրք ա, եւ ես նրան հարգում եմ այնքանով, որ նա իր ազգի շահերն է պաշտպանում։ Իր ազգի շահերն է պաշտպանում։ Ես էլ է եղել իմ ազգի շահերը պետք է պաշտպանեի, որ պայմաններում ուզում է լիներ։ Իսկ տիկին Ալեքսանյան, գուցե որ ձեր հետ հանդիպեր, այդ հիշողությունները վերապրեր եւ ինչ որ բան փոխվեր, չեք կարծում։ Չեմ կարծում։ Չեմ կարծում։ Նա մարտնչել է մեր զորքերի դեմ։ Հասկացա, տիկին Ալեքսանյան ջան։ Շնորհակալ եմ, ձեզ ամուր պահեք, առողջ եղեք։ Շնորհակալություն։ Տեսություն ձեզ, տիկին Ալեքսանյան։